Ավտոյար է, ջիպ։ Ուրը։ Հեսա կգա ու կբերի, հա։ Էլենը կգա հեսա քոմոտ ու կբերի։ Լավա պուլտով։ Էլ ինչ բերի քեզ, դրոնս, հա։ Ինքը գա, հա։ Դու լավ ես արդեն։ Իրանց ինչ ես ուզում, ջուն։ Պապան, հա։ Որ մոտդ մնա անթար։ Ինչ ես ուզում, ասա։ Ումից։ Բոլորից։ Ինձ անից։ Հարքուրից ինչ ես ուզում։ Պապուկ խաղալիք։ Հաբերում։ Է։ Էլ ոչ։ Հեսա կլավանաս, կոմոր մեծ տորտիկ կսարքենք, հա։ Դպրոց ուզում ես գնաս։ Հա։ Մի փոքր ոսկոր կա այս կտորը։ Այս թողել ենք, որ մնա։ Ինչի, որտեղ սա ամենամեծ երակն է։ Սա կարող է հանդուսը պատրվի ու կյանքի վտանգ սպառնացող տեղ է շատ։ Այժմ ինչ տիպի վնասվածք։ Ծանր գանգուային վնասվածք։ Շատ ծանր։ Ոսկորների հիմնական մեծ մասը հեռացվել է։ Վերականգնողական պրոցեսը ինչքան կտևի։ Պլաստիկա ենք մենք անում, անելու ենք 6 ամիս հետո պլաստիկան։ Ու վերականգնումը տևում է մոտավորապես այստեղ հիվանդանոցում ինքը, եթե ընթացքը ամեն ինչ նորմալ ընթանա, մոտ 2-3 շաբաթ։ Կարող է երեխան նորմալ կյանքի արդյոք վերադառնալ։ Դեռ ըստ տվյալ պահի, քանի որ ինքը լրիվ ունի գիտակցություն, մտնում է կոնտակտի մեջ, մտավոր ոչ մի խանգարումներ չունի, վերջույթներում շարժումները լրիվ պահպանված, իմ կարծիքով ոչ մի բարդություններ կոնկրետ գլխուղի հետ կապված ինքը պետք է չունենա։ Բացի վնասվածքից կան նաև այլևսներ երեխայի մոտ, ծանր, դեմքը, վերջույթը, դրա դիմացել ենք բուժում անցկացնում։ Այսինքն կո նորմալ կկարողանա քայլել։ Այո։ Այնտեղ հարցը կմնա միայն, եթե սպիներ լինեն, սպիների հարցը լինի։ Երեխայի հետ որ խոսում եք, ձեզ ինչ է ասում։ Ասում են լավ են, ամեն ինչ նորմալ է, ուտել չի ուզում, ինքը կամքով ուժեղ տղա է։